Սիմոնյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք, կառավարությունը։ Դե հիմա ես ասեմ, աղջիկ ջան։ Ես աշխատել եմ բանը ՍՍՌ, որ ռուսական կազմում ենք էլի։ Ես մեդալակիր կին եմ։ Իմանայի, իմ մեդալը կվերցնեի իմ հետս։ Մեդալս, 5 երեխաների մայր եմ։ Հա, մենք ապրել ենք միայն այն ժամանակ։ Դուրս եկան Ռուսաստանի կազմից, մենք եղել ենք ստրուկ, բոմժ, կարելի է ասել բոմժ։ Ես աշխատել եմ սանատորիաները, ես աշխատել եմ բաղնիքի վարիչ, ես աշխատել եմ մանկական սանատորիայում վարիչ, հա, դաստիարակչուհի։ Ամեն ինչ արել եմ, ես ջանք եմ տվել, աշխատել եմ, անցել եմ թոշակի և իմ թոշակս գրոշ ա, մեդալակիր մայրը իրավունք ունի իմ երկրում, մեր Հայաստանում ես սոնքսուզների հետը թոշակի եմ անցել։ Ոնց հասկանանք, 63 տարեկանում սոնքսուզն ա գնում, էման մեդալակիր և այդքան աշխատել ա, սոնքսուզների հետը գնա թոշակի գրոշ ստանա։ Ես ի՞նչ մեղավոր եմ, ասա, իմ մեղքը ասա, ես ասեմ հա։